Հարգելի գործընկերներ, նախ միջև ելույթի անդրադառնալը, պարոն Մինասյան, ես առաջարկում եմ այս նախագիծը քննարկումն ավարտելուց հետո մինչև երկրորդ ընթերցում ունենալ աշխատանքային քննարկումներ իրավակ իրավունքների մասնակցությամբ, որպեսզի իրավական որոշակյությամբ բոլոր հարցերը հստակեցնենք, սա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է միջազգային կազմակերպություններին կամ միջազգային պայմանագրերին միանալու միջոցով ինքնիշխանության որոշ հատված զիջելուն, ես դեռևս միջև ազգային ժողովում հայտնվել եմ նախկին կյանքում, մի հետազոտություն է արել և եթե թույլ տաք, այսպիսի մի հատ ձևակերպում տամ, ինչպես ֆիզիկայում կա էներգիայի պահպանման մասին օրենք, այնպես էլ արեք ընդունենք, որ միջազգային իրավունքում կա ինքնիշխանության պահպանման օրենք կամ ինքնիշխանության պահպանման օրենք, կանոն։ Երբ որ դու միանում ես միջազգային կազմակերպությանը, դու ինքնիշխանության մի մասը փոխանցում ես իրեն, որը միշտ քոնն է, բայց միշտ կարող ես հետ պահանջես իրենից։ Մեծ Բրիտանիայի դուրս գալ է ԵՄ-ից, օրինակ դասական օրինակն է, տվել էր, հետ ստացավ, նույնը միջազգային պայմանագիրն է, տալիս ես, հետ ես ստանում, խոսքը այս նախագծում այս դեպքերի մասին չի, խոսքը բացարձակապես այն դեպքերի մասին չի, որ օրենքով սահմանությամբ նախատեսված ընթացակարգով հարակվեի միջոցով պետությունը փորձում է միանալ այս կամ այն վերպետական կազմակերպությանը, խոսքը չի վերաբերում այն դեպքերին, երբ հարակվեի միջոցով կամ ազգային ժողովի կողմից վավերացվում է միջազգային պայմանագիր սահմանությամբ նախատեսված ընթացակարգով, խոսքը վերաբերում է այն դրվագներին, այն երևույթներին, երբ օրինակ մարդը հելնում ասում է, մեզ պետություն պետ չի, լավ կլնի դառնանք X սուբյեկտի մաս, և սա իրականացում է հակասահմանադրական եղանակով։ Հիմա ես ինչպես հասկացա հանձնաժողովի քննարկումների ժամանակ, բոլորս և իշխանությունը և ընդդիմությունը համաձայն էին գաղափարի հետ, որ անընդունելի է այն վերջի միտքը, որ ես ասեցի, բայց ծավալների և բովանդակության հետ կապված, նույնիսկ ընդդիմության մեր գործընկերների մոտ տարբեր կարծիքներ էինք նկատում։ Հիմա իմ առաջարկս հետևյալն է, առաջարկում եմ այս նախագիծը, դրա համար ազգային ժողովի նախագծեր երկու ընթերցման են ընդունում, այս նախագիծը ընդունենք որպես հիմք, որտեղ գաղափարի հետ կարծես թե բոլորս համաձայն ենք, բայց այո, իրավական որոշակիության հետ կապված հստակեցումներ են պետք, դա պետք անել առաջին երկրորդ ընթերցում անգատ ժամանակահատվածում և տրամադրենք այնքան ժամանակ, որքան մեզ պետք է վերջնական որոշում և վերջնական ծավալները հասկանալու համար։ Շնորհակալություն։